Բա որ գալի խորհուրդներ են տալի։ Ասում է, ինչ դե անում ես, նույնը Ամերիկա անեիր, մի միլիոնատեր էի դառնում։ Արա, բայց դե բան չեմ անում։ Կամ որ ամենը խնդալում, որ քո համար ցածրակարգ գործեր են մտածում։ Ասում է, խի՞ չես գնում բասեյն մաքրում, խի՞ չես գնում տուն մաքրում, տատի պահում, տաքսի քշում։ Ասում ես, դե ապագա չկա։ Արա, ուրեմն ինքն դե 85 տարեկան տատուն պահում է, ապագա կա տատից, դե չկա։ Կամ ասում է, եթե լուրջ գործեր ես ուզում, պիտի 200 000 դոլարով գաս, էլի։ Արա, 200 000 դոլար ունենաս, κι քեզ մոտիկ չէի թողի, որ մնաց խորհուրդ տայր, արա։ Առաջ որ հայերին հարցնում էր ինչ եք անում, ասում են կամ ոսկերիչ էին, կամ երգիչ։ Հիմա սաղ դառել են հողագործ, արա։ Սաղ վարում ցանում են։ Բայց որ հարցնում ես էլ օֆիսում աշխատում, հայ մարդ, օֆիսում ծրագրավորում։ Ինչ ես ծրագրավորում, որ դե ինչ ցանես։ Չնայած այդ վաղ երգում էլ են, ասենք, ծաղկիր ինձ համար, աճիր ինձ համար, որ աշխատեմ ես, փողեր անհամար։ Բա որ ընկերներով գնում են բնության գիրկ ուտել խմելու։ Վայ, միշտ մեկը պարտադրում է, որ ասում է, ժողովուրդ, այսօր քաղաքականությունից չենք խոսալու, բայց այս թեման ինքն էլ բացում է։ Ասում ես, ոնց ես, ասում է, ապեր ռուսը ոնց որոշի ու գնա, սկսվեց։ Քոչյանը գար, Սերժը մնար, Նիկոլը գնար, վայ, մաղալի կողքը սենց շշերը ձեռը նկարվում, անհամ հումորներ են։